Հայ-ամերիկյան դիվանագիտական հարաբերությունները շարունակում են մնալ բարեկամական, այս տարի լրանում է հայ-ամերիկյան դիվանագիտական հարաբերությունների 30 տարի և հիմա խոսելու ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության կազմակերպած հետաքրքիր միջոցառումների մասին։ Այո, եւ մեր տաղավարում է Ալեքսիս Հաֆթվանին, Ամերիկյան Միացյալ Նահանգների դեսպանության աշխատակից, իսկ թարգմանության հաշվով մեզ կօգնի Տիգրանուհի Բաղդասարյանը։ Բարի լույս։ Արդեն շուրջ 20 տարի է, որ դուք նախաձեռնում եք ջազի շրջանակում, նմանատիպ միջոցառում ու համերգներ ու բավականին հեղինակային համաշխարհային, այսպես ճանաչման, նույնիսկ հասնող աստղերի։ Փորձենք արագ ամփոփենք այս 20 տարիները ու հետո արդեն անդրադառնանք այս տարվա։ Great. Thank you very much for having me today. That is true that for 2 decades, the United States has used Jazz Appreciation Month as a way to elevate jazz and the role of jazz in the world. Շնորհակալ եմ, որ ինձ հյուրընկալել եք եւ իրավացի եք, այո, արդեն 2 տասնամյակ է Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ջազի նշանավորման ամիսը օգտագործում է, որպեսզի ջազի նշանակությունը, ջազի հնչեղությունը ամբողջ աշխարհում մեծացնի։ So in 2002, the State Department, in collaboration with the Smithsonian Museum in Washington, D.C., decided to formalize Jazz Appreciation Month. And in April 2002, we had our very first month to enjoy and to cultivate jazz. 2002 թվականին պետքարտուղարությունը եւ Սմիթսոնյան թանգարանը միասին պաշտոնապես որոշեցին ապրիլը հռչակել եւ տոնել որպես ջազի նշանավորման ամիս եւ հենց այդ տարում էլ տեղի ունեցան միջոցառումները առաջին ջազային այդ նախաձեռնության շրջանակում։ And every year since then, we use April to do various events, including here in Armenia, whether that's supporting jazz concerts, workshops, trainings, bringing in jazz celebrities to share the heritage of jazz and their enthusiasm and love for jazz. Եվ այդ ժամանակվանից ի վեր ամեն տարի ավանդաբար արդեն ապրիլ ամսվա ընթացքում իրականացվում են տարբեր միջոցառումներ ուղղված ջազին, ջազային համերգների կազմակերպում, աշխատարաններ, վարպետության դասեր, հայտնի երաժիշտների համերգներ, տարբեր վայրերում, որոնց նպատակը նաև ջազը ներկայացնելն է ամբողջ աշխարհում։ Այո, ջազի նշանավորման նվիրված այս տարվա համերգների ու միջոցառումների մասին խոսենք, ինչ է սպասվում եւ գիտենք, որ կարեւորում եք նաեւ տարբեր տարիքի հանդիսատեսի մասնակցություն աշխատանոցներին, համերգներին, որտեղ եւ երբ կարող ենք մասնակցել։ So I know this year on April 30th marks International Jazz Day, and on that day I know there will be events at Cascade that people can enjoy throughout the day, families, young people, so looking forward to seeing people out on that last day of the month. Այս տարի ապրիլի 30-ին ջազի միջազգային օրն է նշվում եւ այդ օրը ես տեղյակ եմ, որ այստեղ Կասկադում լինելու է համերգային միջոցառում ամբողջ օրվա ընթացքում բոլորը ընտանիքներով մեծ թե փոքր կարող են այդ օրը մասնակցել եւ ներկա գտնվել այդ միջոցառմանը։ But I would also just encourage people today, through the month and through the rest of the year, to use all the resources now available to all of us in terms of streaming music, buying records, everything they can do to enjoy jazz, whether that's jazz from the 20s or 30s to today's more modern jazz, something that we can enjoy any day of the month. Իսկ ես կուզենայի առաջարկել բոլորին, որ թե այս ամսվա ընթացքում, թե տարվա մնացած ժամանակահատվածում միշտ էլ կարելի է վայելել լավ ջազ, առկա են տարբեր երաժշտությունը, թե 20-ականների, թե ավելի ուշ շրջանի եւ կարելի է ձեռք բերել այդ ձայնագրությունները կամ լսել հեռարձակվող երաժշտությունը եւ մշտապես զգալ ջազը եւ վայելել այն։ Իսկ այս տարի կազմակերպելու են աշխատարաններ, վարպետության դասեր լինելու են։ So we don't have anything specifically this year. Some of the programming we've had to wait on because of COVID, unfortunately, but we're very much looking forward to looking onto the next year, resuming a lot of the programming that we've done in the past that I think has been very popular.
Այս տարի չենք նախատեսել, որոշ ծրագրեր հնարավոր չէր իրականացնել նաև նոր կորոնավիրուսի համավարակով պայմանավորված, սակայն առաջիկա տարիներին մենք նորից կփորձենք այս ուղղությամբ աշխատանքներ իրականացնել, զարգացնելով այն ամենը, ինչ նախկինում է իրականացվել, բավականին ուշագրավ ծրագրեր իսկապես նախորդ տարիներին մենք ունեցել ենք։ And many of us will be out on April 30th in Cascade, for example, and enjoying some of the jazz clubs that I know are found throughout Yerevan. Իսկ ապրիլի 30-ին վստահ եմ մեզնից շատերը Կասկադում կլինեն, այդ գեղեցիկ միջոցառումը կվայելեն ու նաև ջազային ակումբներում կվայելեն առաջարկվող ջազը։ Մենք իրականում ջազը նույնիսկ վայելում ենք ամեն առավոտյան մեր ֆանտաստիկ երաժիշտների կողմից հնչեցված ստեղծագործների միջոցով ու այո դուք ճիշտ եք նկատում վերջին շրջանում մեր քաղաքում ու առասարակ Հայաստանում ջազը բավականին ակտիվացել է բայց գնանք էլի շատ հետ տարիներ որ քիչ առաջ դուք էլ նշեցիք որ բավականին մեծ միջոցառումներ եք կազմակերպել այդ թվում նաև հրավիրվել է Մարկուս Միլլերը, Ստենլի Կլարկը կամ Վիլի Քոպմանը կլինեն նմանատիպ հեղինակություններ հրավիրվելու ճանապարհով մոտ ապագայում այս նկատի ունեմ կամուրջը նորից կվերականգնվի թե ոչ Will these bridges be restored? Yes, certainly. We're always interested in exploring new programming, especially when it has received such positive response in the past. So I know the public affairs section at the embassy is already thinking through some new creative programming that they would explore further, given the interest here and just how fun it is to do programming around jazz and music appreciation. Անշուշտ մենք շարունակելու ենք նոր ծրագրեր դիտարկել, հատկապես երբ մի ուղղությամբ, որտեղ լավ ընդունվում է հաջող ծրագիր է իրականացվում, մենք մշտապես ցանկանում ենք նոր հետաքրքիր առաջարկներ եւս ներկայացնել եւ այս պահին էլ մեր հանրային դիվանագիտության գրասենյակը դիտարկում է նոր հնարավորությունները։ Մենք անհամբեր սպասում ենք իհարկե մեծ արտիստներին, մեծ երաժիշտներին Quincy Jones-ը ինչ է ասել ջազի նշանավորման ամսվա մասին, հետաքրքիր է, որ այս ամիսը նախաձեռնել է մի քայլ այդ ժառանգության հանդեպ պատշաճ ուշադրությունն ապահովելու ուղղությամբ, խոսքը ջազի ժառանգության մասին։ Այս խնդիրը կա Միացյալ Նահանգներում եւ արդյոք նկատել եք նաեւ Հայաստանում, որովհետեւ ըստ մեզ կարծում եմ ջազը բավականին ուշադրության կենտրոնում է։ Ամեն դեպքում այդ ժանրերից մեկն է։ I think that there is. Jazz first received really kind of widespread interest across the United States in the 1920s and 1930s. And so that was sort of one of the highlights of jazz in the United States. But I think we have to take that forward with new generations, obviously. That's true of my family, my children who really appreciate jazz because I play it in the household every day. Կարծում եմ արժի այո ուշադրություն հրավիրել 20-ականներին ջազը մեծ հնչեղություն, մեծ հեղինակություն սկսեց վայելել Միացյալ Նահանգներում, բայց այդ ժառանգությունը պահպանելու համար նոր սերունդիների ուշադրությունը այդ ժառանգության վրա հրավիրելու համար կարծում եմ նմանօրինակ նախաձեռնությունները ողջունելի են եւ հենց իմ ընտանիքում էլ ես ուզում եմ որ իմ երեխաները ջազ լսեն Իսկ դուք դերապետում եք ինչ-որ մի երաժշտական գործիքի թե ոչ So I did play the clarinet for many years as I was growing up and you may know Benny Goodman is the famous clarinetist who played jazz music So I appreciated as I was learning to play the clarinet jazz music Երբ փոքր էի կլարնետ էի նվագում եւ Բենի Գուդմանը հայտնի ջազ երաժիշտ հենց այդ գործիքներ նվագում եւ ես հաճույքով եմ հիշում այդ ժամանակաշրջանը երբ ես սիրով նվագում էի Այո, շատ ճիշտ է իրականում մանկուց երեխաներին դաստիարակել լավ երաժշտություն լսելով, որովհետև երաժշտությունն է ձևավորում հետագայում թե ճաշակը, թե կյանքի եւ աշխարհի ու մարդկանց հանդեպ վերաբերմունքը, այնպես որ շատ ճիշտ ընտրություն է կատարել, որ տանը լսում եք ջազ, առաջարկում ենք միացնել Առավոտ լուսո նաեւ ամեն առավոտյան ժամը 9-ին, վայելել մեր երաժիշտներին, ում կատարումը շատ շուտով կլսենք Վագն Հայրապետյան տրիոն, որը իդեպ նույնպես ապրիլի 30-ին լինելու է Կասկադում, այնպես որ կարող ենք հանդիպել Կասկադում այդ օրը բոլորով եւ վայելել ջազ։ Եվ ինչքան կարեւոր է, երբ որ
երաժիշտների միջոցով մարդիկ սկսում են զբաղվել մի գործիքով կամ չգիտեմ, ընտրում են ինչ-որ մի գործիք ու սկսում են արդեն ոգեշնչվում են, շարունակում, նույնիսկ պրոֆեսիոնալ ինչ-որ մի հաջողությունների են հասնում։ Հետևաբար երաժշտությունը, հավատացեք, դա մի երկնային երևույթ է իրականում, պետք է հաճախ երաժշտության հետ առնչվել ու շատ մոտ ընկերություն անել։ Շնորհակալություն ձեզ։ Thank you. Ձեզ լավ օրենք մաղթում ու թող իրոք, որ ոչ միայն ապրիլ, այլ առասարակ բոլոր ամիսները մեզ մոտ երաժշտական ու այսպես լավ երաժշտության հետ կապված լինեն։ Իսկ Հանդիպենք ապրիլի 30-ին Կասկադում, այս պահին դիտենք գովազ, որից հետո կվայելենք լավ երաժշտություն։